վերափոխեք ձեր բնակարանի ամբողջ լոգասենյակը իդեալ համակարգի հետ։ Այս պայդրությամբ մեր միջազգային գործընկերների հետ շփումների մեջ մենք չենք լսում մտավախություններ, որ ֆինանսական համակարգի կողմից կան գործողություններ, որոնք կարող են վտանգի ենթարկել սանկցիոն տեսանկյունից համակարգը։ Կարող են ծայրահեղ հազվադեպ դեպքերում լինել մեկ կամ երկու դեպք, որոնք էլի շատ խճճված դեպքեր են, օրինակ շվեցարական ընկերություն, որի սեփականատերը ունի ուկրաինական անձնագիր, ինքը գործունեություն անում ինչ-որ տեղ եւ այլն, որ շատ դժվար է գտնել, բայց մեր բանը այն է, որ եթե ինքը սանկցիոն ա ու մենք դա տեսնում ենք, միանգամից դադարում այդ գործունեությունը։ Այսինքն, պարոն Գալստյան, եթե հստակ եմ, նախ կխնդրեմ մանրամասնեք, թե օրինակ ինչ ստանդարտներ եք բարձրացրել և դա ինչքանով է առնչում կոնկրետ այս իմ բարձրացրած հարցին սանկցիաների տեսանկյունից, որ նաև ռիսկեր ապավագրեն, ինչպես նաև հիմա այսինքն կարող ենք վստահ լինել, որ այդ ռուսական փոխանցումները Ռուսաստանից և կամ ռուսական կապիտալի փոխանցումները հայկական բանկեր որևէ ձևով այսպես ռիսկի տակ չեն դնում նրանց գործունեությունը։ Մենք կարող ենք վստահ լինել, որ եթե հանկարծ այդպիսի դրվագ լինի, մենք անպայմանորեն դրանք արձագանքենք, իսկ գործողությունները միտված են, որ այդպիսի դրվագներ չլինեն։ Ինչ խստացումներ ենք արել, բանկերից շատերը համալրել են իրենց աշխատակազմերը նոր մասնագետներով, հենց compliance-ի փողերի լվացման դեմ պայքարի, ուրաբերության դեմ պայքարի այդ ֆունկցիաներում կոնկրետ։ Հիմա եթե դուք ուշադիր նայեք կամ ինչ-որ տեղեր հարցումներ անեք, կտեսնեք, որ այդ տիպի մասնագետների նկատմամբ կա հսկայական պահանջարկ հենց բանկերի կողմից, ու այդ պահանջարկը մենք ենք ստեղծել մեր պահանջները խստացնելով։ Օրինակ այդ փողերի լվացման ու ուրաբերության դեմ ֆինանսավորման ֆունկցիայի ներքո մենք ասել ենք, որ միջազգային սերտիֆիկացումներ պիտի անցնեն այն մասնագետները, ովքեր ներգրաված են բանկերում, իրենց ներքին ստանդարտները մարդկանց գործի ընդունելու ու որակավորումների վերաբերյալ պիտի շատ ավելի խիստ լինեն։ Մենք երբ որ անում ենք ինտերվյուներ, մեր ինտերվյուների իրականացման կարգն ենք փոխել ու շատ ավելի այլ տեսանկյուններից ենք նաև նայում այդ մասնագետներին, հենց որ համալիր աշխատանք է, որ իմ կարծիքով իր արդյունքները տալու է, ու մենք X պահի հիմա էլ ունենք, բայց X պահին մնալու ենք ավելի լավ ֆունկցիոնալ պատրաստված միջավայր։